Այդ սկզբունքը ամրագրելուց հետո մենք պետք է հետագա քրեական դատավարության օրենսգրքի մյուս գլուխներում նախատեսենք համապատասխան պատասխանատվության միջոցներ։ Եթե պաշտպանը թույլ տվեց խախտում, իրավունքի չարաշահում, ապա պաշտպանը պետք է գիտակցի, որ նրա նկատմամբ կիրառվել են որոշակի սանկցիաներ։ Այդ սանկցիաները կարող են տարաբնույթ ընդհուպ միջև վարույթից հեռացնել։ Եթե տեսնում ենք, որ պաշտպանը պարբերաբար թույլ է տալիս դիտավորությամբ նման չարաշահումներ, ապա այդ պաշտպանը պետք է վարույթնականության մարմինը պետք է ունենա մեխանիզմ պաշտպանին վարույթից հեռացնելու նոր պաշտպանով նրան փոխարինելու։ Մոտապես գաղափարը դա է։ Հետագա կոնկրետացումն է, դա օրենսդրական արդեն կարգավորումների խնդիր է։ Միևնույն ժամանակ չստեղծվի այնպիսի տպավորություն, որ մեր քրեական դատավարության օրենսդրությամբ առհասարակ որոշակի սանկցիաներ նախատեսված չեն։ Ոչ, մենք այս 2007 թվականի բարեփոխումներից հետո քրեական օրենսգրքում, քաղաքացիական դատավարության օրենսգրքում, ներողություն, քրեական դատավարության օրենսգրքում, դատական օրենսգրքում նախատեսվեց դատական սանկցիաների ինստիտուտը։ Եթե դուք նկատում եք, հենց կոչվում է դատական սանկցիաներ, այսինքն սանկցիաներ, որոնք որ կիրառվում են միայն դատաքննության փուլում։ Նորից անդրադառնալու հին թեմային, որ կարծեք թե միջդատական վարույթով որևէ չարաշահում չի կարող թույլ տրվել, եւ միջդատական վարույթով պաշտպանները որևէ խախտումներ թույլ չեն տալիս։ Արդեն իսկ օրենսդիրը միայն դատական սանկցիաներ նախատեսելով եւ բացառելով միջդատական վարույթում պաշտպանի կողմից խախտումներ թույլ տալու դեպքում որևէ մեխանիզմի բացակայություն, արդեն իսկ այդ հավասարակշռությունը խախտել է։ Նշանակում է, պետք է միջդատական վարույթում էլ մենք ունենանք որոշակի սանկցիաներ, ոչ միայն դատական սանկցիաներ։ Այսօր ունենք միայն դատական քննության փուլում պաշտպանի նկատմամբ կամ առհասարակ փաստաբանի նկատմամբ որոշակի, այսպես, պատասխանատվության միջոցներ կիրառել։ Որն է դա։ Պաշտպանի նկատմամբ կարող է կիրառվել երկու կամ փաստաբանի նկատմամբ երկու տեսակի սանկցիա։ Դա նախազգուշացումն է եւ դատանի կողմից փաստաբանական պալատ դիմելն է, որպեսզի տվյալ փաստաբանին ենթարկեն կարգապահական պատասխանատվության։ Առիթ եմ ունեցել 2 տարի առաջ ուսումնասիրել այդ սանկցիաների կիրառման պրակտիկան, արդյոք արդյունավետ են թե ոչ, եւ համտասխան գիտական հոդվածով հրապարակում է եղել այդ թեմայի վերաբերյալ։ Երբ որ դիմեցինք փաստաբանական պալատ եւ պարզեինք, թե դատավորները քանի միջնորդությամբ են դիմել փաստաբանական պալատ, որպեսզի փաստաբանի նկատմամբ կիրառվի դատական կարգապահական պատասխանատվության միջոց, միգուցե թվերը հստակ չներկայացնեմ, բայց իրավիճակը հետեւյալն էր. բավականին հաճախ դատավորները դիմում են փաստաբանական պալատ, միջնորդելով, որպեսզի փաստաբանին ենթարկեն կարգապահական պատասխանատվության, որտեղ փաստաբանները դատական պրոցեսի ժամանակ տարաբնույթ խախտումներ կարող են թույլ տալ, ամենամեղ խախտումը նիստին չներկայանալն է, տարաբնույթ խախտումը ընդ միջև դատավորի նկատմամբ վիրավորական արտահայտություններ, ապա եթե հիշողությունը չի դավաճանում, 1-2 գործ է եղել, որ ռեալ փաստաբանին ենթարկել են կարգապահական պատասխանատվության։ Այսինքն դատավորները բավականին հաճախ դիմում են, մեծ թվով դեպքեր կան, բայց բավականին քիչ տոկոսն է, որ փաստաբանական պալատի համտասխան մարմինը, որը այդ կարգապահական պատասխանատվության պետք է ենթարկի այդ փաստաբանին, ուղղակի չի ենթարկում պատասխանատվության։ Այսինքն մերժում է, կարծեք թե, դատավորը այդ միջնորդությունը ենթարկել կարգը։ Սա իհարկե ունի օրենսդրական պատճառները, որովհետև փաստաբանական պալատի այն մարմինը, ով որ պետք է ենթարկի կարգապահական պատասխանատվության, դրանք առավելապես բացառապես կազմված են փաստաբաններից։ Եվ այստեղ պետք է գիտակցել, որ կա այդ կորպորատիվ շահերի գաղափարը, երբ որ մի փաստաբանը բնականաբար կփորձի պաշտպանել միս փաստաբանին, հատկապես եթե դատավորն է միջնորդում այդ կարգապահական պատասխանատվության ենթարկելու։ Եթե զուգահեռներ անցկացնեն կոնկրետ դատախազության համակարգում կարգապահական պատասխանատվության ենթարկող այդ ինստիտուտ մարմինի հետ, ապա կտեսնենք, որ այդ մարմինը բաղկացած է ոչ թե միայն դատախազներից, այլ բաղկացած է իրավաբան գիտնականներից, նախագահի կողմից նշանակվող ոչ դատախազ անդամներից, այսինքն կարգապահական պատասխանատվության ենթարկող մարմինը չպետք է բաղկացած լինի միայն տվյալ հիմնարկի սուբյեկտներից, որովհետև մենք միշտ պետք է գիտակցենք, որ կա այդ կորպորատիվ շահերի գաղափարը։ Դատախազը կպաշտպանի առավելապես դատախազին, հատկապես եթե դրսի սուբյեկտն է միջնորդում, որ դատախազին ենթարկեն կարգապահ։ Փաստաբանը կպաշտպանի փաստաբանին, եթե դատավորն է դիմում, որ փաստաբանական փաստաբանին ենթարկեն կարգապահական պատասխանատվության։ Այդ ցանկանային նաև, որ այդ փաստաբաններին կարգապահական պատասխանատվության ենթարկող մարմնում մարմինը բաղկացած լինի ոչ միայն փաստաբաններից, այլ հասարակական կազմակերպության ներկայացուցիչներից, օրինակ, հա, որպես տարբերակ, կամ մարդու իրավունքների պաշտպանի կոմիտեից ներկայացող որևէ անձից, որ փաստաբան չի եւ ավելի ենթադրվում է, որ ավելի անաչար կլինի կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցում։ Եզրափակելով ասածս, կցանկանայի նշել, որ մենք իրոք այսօր ունենք
խնդիր քրեական դատավարությունում, դա պաշտպանների կողմից չարաշահումներ թույլ տալու դեպքերն են, որ բավականին մեծ թիվ են կազմում, ունենք մի իրավիճակ, որ ցավոք սրտի օրենսդրությունը այդ կարգավորումները չի նախատեսում։ Եվ որ կունենա անգամ տասխան օրենսդրական կարգավորումներ, ապա կարելի արդեն ռեալ խոսել կոնկրետ օրինակների մասին եւ քննարկել, ինչքան ունեն այդ սանկցիաները օրինական, հիմնավոր կամ ոչ հիմնավոր։ Դուք երբևից է շփվել եք փաստաբանների հետ։ Ոնց է պատկերացնում։ Մի անգամի չասենք ինչ կարծիք ենք, տարբեր փաստաբաններ կան, տարբեր որակների, տարբեր կալիբրների։ Այդպես։ Օրենքով պետք է աշխատի, օրենքի ուժով։ Ոչ ավել, ոչ պակաս, այնպես չի, որ փաստաբանին գումարը տալիս են, փաստաբանը պարտավոր է եւ պետք է։ Օրենքը ինչպես թելադրվում է, այնպես էլ պետք է կատարի։ Ճիշտն ասած, պաշտպանն իրանք շատ քիչ երևի հնարավորություններ ունեն հիմիկվա պայմաններում, որ կարողանան արդարությունը միշտ պաշտպանեն, որտեղ դատավորների եւ դատախազների նշումը բավականին մեծ է։ Աստված չանի։ Չեմ էլ ուզում շփվեմ։ Հասարակ հարցերում կարող են օգնել։ Ես սրավ հասկանում եմ, լուրջ հարցերով իրանք ոչինչ չեն կարողանալ։ Нет. Наверное, есть и хорошие, и плохие. Что я могу сказать? Ну вы никогда не общались. Никогда. Նայած, կան բարև փաստաբաններ եւ կան խափեպա փաստաբաններ։ Ուրիշ ոչինչ, մինչեւ սեփական փորձով չհամոզվենք, չենք կարող ոչ մի նոր բան ասել։ Ճիշտն ասած, ես անձամբ չեմ շփվել փաստաբանների հետ, բայց դեպք ա եղել ժառանգության հետ կապված կնոջս հետ։ Ու ոնց ա եղել, որ հակառակ կողմը, որը չեր ընդունում ժառանգությունը, որը տրված էր իմ կնոջը եւ իր քույրերին, վարձել էր փաստաբան եւ տվել էին դատարան։ Դատես արդեն տարուկեսա ձգվում, հա։ Երևի կարող եմ ասել, որ հենց փաստաբանի պատճառով։ Ինչի համար, որովհետեւ առաջացանի դատան աշտարակ, երբ որ դատը լսեց, որոշում կայացեց, որ հայցը անհիմն է եւ ժառանգությունը հաստատվում է, որ կինս եւ իր քույրերը պետք է ստանան այդ ժառանգությունը։ Նրանք ուրեմն հակառակը պնդելով տվեցին վերաքննիչ դատարան, վերաքննիչ դատանը մերժեց հայցը նրանց եւ տվեցին վճռաբեկ դատարան։ Այսինքն այդ ամեն ինչի պատճառը հանդիսանում էր հենց ինքը դատապաշտպանը, որը հավանական է գումար վերցնելով ցանկանում էր, որ ինքը անընդհատ գործը շահած լիներ, բայց փաստորեն գործը չէր շահվում։ Ինչի համար? Որովհետև դատի ժամանակ, երբ որ ինքը ներկա գտնվեն եւ պատասխանող կողմը, որ ներկայացել է այն փաստերը, որոնք հակառակ իրանց տված հայցիա եղել, այսինքն ճիշտը, դատավորը փաստաբանին հարցնում է՝ դուք տեղյակ եք։ Փաստաբանը պատասխանում է՝ չէ, կներեք, ես ուրեմն նոր եմ ստացել ես ամեն ինչը եւ տեղյակ չեմ, խնդրում եմ դատը հետաձգեք։ Այսինքն սա ի՞նչ է նշանակում։ Մարդիկ Երևանից հասնեն աշտարակ մի քանի անգամ դատավարությանը, մեկ նրանց չգալը հակառակ կողմի, մեկ դատապաշտպանի ուրեմն անտեղյակ լինելը, ու դրա համար անընդհատ այս մարդիկ գնում են աշտարակ, որպեսզի դատը կատարվի։ Հիմա նորից վճռաբեկ դատանը մերժելով նրանց, իրանք նորից վերցել են, նորից հայցը ներկայացել էլի վճռաբեկ դատարան։ Այսինքն ինձ թվում է, որ եթե դատապաշտպանները վերցնում են գործ, որ անեն, ցանկալիա, որ իրանք նյութին լավ ծանոթանան, որպեսզի կարողանան ճիշտ օգնել մարդկանց, ոչ թե ձեր գործը կանեմ, բայց ստացումը չլինում ու անընդհատ ձգձգում են։ Եվ ես գիտեմ, որ կա ինչ-որ մի բան, որ եթե անձնավորությունը 10 տարի եւ շարունակ ապրել է նույն տանը, համարում է երևի լիովին սեփականատեր։ Երևի իրանք այդ մտքին են, որ իրանք ձգձգեն, ձգձգեն հասցնեն այդ տարիներին։ Ես արդեն տարուկեսա դատը գնում եմ եւ խնդրում եմ հարգելի եւ սիրելի մեր դատապաշտպաններ, կարող եմ ես էլ առնչվեմ ձեր հետ, բայց խնդրում եմ, օգնեք մարդկանց ճիշտ ձևով, ոչ թե ձգձգելով, ձգձգելով եւ վերջում ասեք, որ չեղավ ձեր գործը։ Ուրեմն խորհուրդը իհարկե միանշանակ է եւ օրենքի մեջ էլ ընդ որում ուղիղ գրած է, որ քննիչը իրավունք չունի երաշխավորել այս կամ այն փաստաբանին որպես պաշտպան։
իրավունք չունի։ Այդ միայն ու միայն մեղադրյալի նրա հարազատների կամ նրա մերձավորների ընտրությունն է, քնիչը իրավունք չունի ոչ խորհուրդով, ոչ կարգադրությամբ, ոչ հրահանգ, ոչ մի ձևի, որևէ կերպ չի կարող միջամտել այդ ընտրության մեջ։ Հիմա օրինակ ձեր հաղորդումը դուրս կգա եթեր, ինչ որ մարդիկ դրա մասին կիմանան, կգնա ինտերնետ, այնտեղից կիմանան, ոչ մի դեպքում քննիչի խորհուրդ տված փաստաբանին չդիմել, ոչ մի դեպքում չհամաձայնվել, որպեսզի քննիչի ներկայացրած փաստաբանը, այն փաստաբանը, որին քննիչն է ներկայացրել, որպեսզի նա մասնակցի վարույթին, ոչ մի դեպքում այդ փաստաբանն է չհամագործակցել։ Միշտ պահանջել, առաջին նախադասությունը, որով որ պիտի գրվի ցանկացած հարցաքննության ժամանակ, ցանկացած հարցաքննություն սկսվելուց, ցանկացած մարդու խորհուրդ եմ տալիս, անկախ նրանից ինչ կարգավիճակով ինքը հարցաքննվելուց կլինի, ամենաառաջին նախադասությունը, որ ինքը պիտի այդ արձանագրության մեջ գրի, պիտի լինի այն հետևյալ նախադասությունը, որ խնդրում եմ իմ հարցաքննությունը անցկացնել իմ կողմից ընտրված փաստաբանի մասնակցությամբ։ Եթե դա արձանագրվեց, այդ արձանագրության մնացած հատվածը կլինի առոչինչ, անվավեր, ուշ չունեցող, եթե փաստաբան չմասնակցեց դրանից հետո։ Ընդ որում, հենց այդ մարդու կողմից ընտրված փաստաբան, եթե ինքը այնպիսի իրավիճակում է, փակված է, ոստիկանության բաժնում է, երբ որ ինքը ի վիճակի չի ինչ-որ փաստաբանի հետ կապ հաստատի, ինքը չունի մարդ, չունի ծանոթ փաստաբան, որին վստահում է, կարող է միանգամից զանգահարել և խնդրել, որ նա գա, ուրեմն այդ պարտականությունը կարող է դնել իր հարազատների կամ իր ընկերների, իր մերձավորների վրա։ Եվ համբերատար սպասել, մինչև այդ փաստաբանը կգա։ Ամեն բան, որը որ իրան տալիս են ստորագրելու, մի հատ պիտի գրի, պահանջում եմ փաստաբան։ Ոչ ոք, ոչինչ անել չի կարող այդպես, այդ դեպքում, այդ մարդու հետ, ոչ ոք, ոչինչ անել չի կարող, եթե ինքը պահանջում է, որպեսզի ինքը գրի, ոչ թե քննիչը իրա փոխարեն արձանագրի, այլ ինքը արձանագրի, և իրա առաջի բարերը միշտ են, պահանջում եմ փաստաբան, պահանջում եմ փաստաբան, ոչինչ, ոչ ոք չի կարող անել, անգամ ամենաանբարեխիղճ քննիչը, անգամ ամենաօրինախախտ օպերատիվ աշխատողը, ոչինչ չեն կարող անել, եթե ինքը այդ ձևով է իրեն պան։ Եվ նորից կրկնում եմ, ոչ մի դեպքում չհամագործակցել քննիչի կողմից ներկայացրված փաստաբանների հետ։ Գիտեք ինչ է, զարմանալի բաներ են պատահում։ Մենք այդ փաստաբանին հրավիրում ենք, ասում ենք հլը մյատ բացատրի։ Քեզ մեղադրյալը չի դիմել, չէ՞, ասում ենք հա։ Ինք մեղադրյալը չի, չէ՞ քեզ քթել, բերել, ներգրավել վարույթին, ասում է հա։ Ասում ենք, քեզ մեղադրյալի հարազատները չեն, չէ՞ քթել, բերել, ներգրավել վարույթին, ասում է հա։ Քեզ մեղադրյալը գումար չի վճարել, չէ՞, ասում է հա։ Նրա հարազատները քեզ գումար չեն վճարել, չէ՞, հա, չեն վճարել։ Քեզ պետությունը հանրային պաշտպան չես, որ քեզ պետությունը աշխատավարձ տա, ճիշտ է, հա։ Բա քեզ ո՞վ է վճարել, որ դու ամիսներ շարունակ, այդ ինչ շահագրգռվածությունից ելնելով ես, լավ ամիսներ չէ, շաբաթներ շարունակ, մտել ես վարույթ, հլը պարզ չի ոնց ես մտել վարույթ, եթե քեզ ոչ նա է հրավիրել, ոչ նա, ոչ նա։ Ոնց ես մտել վարույթ, հլը մի հարցա, և ինչ շահագրգռվածությունից ելնելով ես, դու այդ մի քանի օրը կամ մի քանի շաբաթը այդ պաշտպանությունը իրականացրել։ Պատասխանը մի հատ է, իրեն քննիչն է վարձատրում։ Բարեկամներ, դուք կարող եք դիտել մեր հաղորդումները ինտերնետային կայքում, որի հասցեն ձեր էկրաններին է։